Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը եւ ձևակերպել վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը։ Elevated Living Realty 28-ամյա Գոհար Գրիգորյանի ամուսինը պատերազմի ժամանակ անհետ կորավ, իսկ Գոհարը անչափահաս որդու հետ տեղափոխվեց իր մոր և եղբոր ընտանիքի հետ ապրելու։ Ամուսնուս հետ վերջին անգամ խոսացել եմ սեպտեմբերի 28-ին ժամը 10-ին։ Դրանից հետո զանգել ենք և չեն կարող հետ կապ հաստատել, քանի որ հեռախոսը արդեն անջատված էր իրա։ Ինչպես Գոհարն է ասում, ինքն ամուսնու մոր ընտրած հարցը չէր։ Սկեսուրը ամեն գնով փորձեց քանդել իր ընտանիքը, իսկ այսօր արդեն իր հասցեին անպատիվ հայտարարություններ է տարածում։ Սկեսուրս միշտ ինձ մեղադրել է անբարոյական կյանքի մեջ, ապրելու մեջ, առանց գիտակցելու իմ ու իր որդու հետ միասին հասկացած դժվարությունները։ Գոհարի անորոշ ապագայի, սկեսուրի հետ ունեցած խնդիրների, ամուսնուն սպասելու և ամուսնու մոր հարսի հասցեին հնչեցրած մեղադրանքների մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, հերթ չտալով կիսաբաց լուսամուտներից ներս։ Երեխան փոքրեր ու ամուսինս այդ ժամանակ մարաղայում էր, իսկ ես այլ գյուղում, ամուսինս ուղղակի մեզ տարհանում էր, փորձում էր տեղից հանել, որպեսզի մեզ վտանգ չսպառնա, կամ որից ինչ-որ բան չլինի մեզ։ Իսկ ամուսինը մարտերին էր մասնակցում, Քալբաճարից, հա, իրանից չդրել են, վերջին անգամ ամսի 28-ին ենք խոսացել, տեղեկացել է, որ մասնակցել է մադաղիս կամավորական է, գնացել այդ օրվանից էլ ոչ մի լուր չունենք։ Ընթացքում երբևէ հնարավորություն ունեցել եք ամուսնուց որևէ ինֆորմացիա ունենալու։ Ամենտեղ դիմել եմ, ամեն պաշտպանության նախարարությունից ամենտեղ կարմիր խաչ, բոլոր տեղը դիմել ենք ու առաջ այս պայծառությամբ գտնվում անհետների մեջ։ Անհայտ կորած է ճանաչվել։ Ու երեխուն էլ արյուն են քանձնել, բայց ոչ մի տեղեկություն առայժմ չկա։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Տեղափոխվել եմ Ավշար գյուղ երեխու հետ ապրելու վատ պայմաններով էլի։ Նո մինչ այսօր էս ձմեռը ոչ բարենպաստ պայմաններով ցուրտի համար եկել եմ մամայի մոտ, որպեսզի կարողանամ երեխուն գոնե սնունդը թե ջերմությունը ապահովեն։ Իսկ Արցախի Հանրապետությունում ձեր ամուսնու ընտանիքի հետ էիք, թե մենակ էիք։ Այնտեղ իր հորեղբայրը այնտեղ առանձին էր, մենք առանձին էինք։ Ամուսինս իր հորեղբոր մոտ էր աշխատում։ Իսկ ի՞նչ պայմաններ էր այնտեղ։ Նո վարձով ենք ապրել, նորմալ։ Ես էլ էի կարողանում աշխատել, ամուսինս էլ էր աշխատում, կարողանում էինք նորմալ ապրել։ Այդ դուք ինչ էիք անում, որ ասում ես սկզբից ժարամասում ճաշարանում էի աշխատում, որպես զինվորներին հազի դնելու սեղաների, հետո երկու սուպերմարկետում էի մաքրում։ Ես հուսով եմ, որ նա կվերադառնա, կգտնվի գերիների ցուցակում, բայց ձեր ամուսինը ձեզ հետ չէ, հիմա ինչու է նա որոշել, որ ձեր բարոյական լինել չլինելը շատ կարևոր է նրա բացակայությունից հետո։ Չեմ կարող ասել։ Ինչո՞ւ պահանջներ իրեն ներկայացնում եք ձեր սկիսուրին, որ ձեզ օգնի, ձեր իր թորնիկին օգնի։ Իսկ թորնիկի հետ կապ ունի։ Ինքը եթե երկու երեխա իրար կողք կանասնենք, ինքը չի մանա, որն է իր թորը։ Ամենացավալին ստեղ անհետ կորած երիտասարդի համար եմ ես շատ ցավում։ Այդ տղամարդը իրենից է սերված, թե չէ հայրություն է չէ ճանաչել։ Այդ տղամարդը ձեզ երբևէ ասել է, կասկածում եմ եւ այլն։ Ոչ, մենք անգամ եւս մի երեխա ունենք, որը շուտ վաղարժամ ծնվել է, մահացել է, ինքը ընդհանրապես ոչ կասկածներ ունեցել, ոչ միտումներ ունեցել, չգիտեմ։ Այդ ժամանակ մենք եղել ենք Էլի Ավշարում, որ հղիացել եմ ու Ուղղակի եթե այդ տղամարդը, հա, եկեք ամեն դեպքում, հարգանքը որտեղ է դեպի անհետ կորած զին ծառայող։ Եթե տղամարդը չի ունեցել կասկած, ճանաչել է հայրություն երեխայի նկատմամբ, ոնց կարելի է, մի րոպե, մի կողմ թողնենք լավ հարցին, նախկին հարցին, երեխայի անվան հետ կապված, տղայի, երեխայի իրավունքն ենք մենք խախտում այս դեպքում, ծնողական իրավունքը, ինչպես կարելի է, տենց լուրջ մատերիալ առաջի րոպեից մտքումս հենց դա էր անընդհատ պատատվում, եթե նույնիսկ թորանդ մայրիկը անբարոյական է, որքանով ես դու իննպաստ թորանդ խոսում այդ հայտարարությունները անելով։ Ի վերջո այդ երեխան մեծանալու է, տղա երեխա է, եւ
Գուցե այստեղ այլ շահագրգիռ բաներ կան։ Արդյոք պաշտպանության նախարարություն միայն դուք եք դիմել, որպես ձեր անհետ կորած ամուսնու ներկայացուցիչ դուք եք միայն ճանաչվել, թե մայրը փորձ է անում դիմել եւ ճանաչվել։ Դատական ինստանց անցկացվել, որտեղ մասնակցել եմ միայն ես։ Անձամբ հարցով դատականից դատանել էր պետք անհետ կորած համար էր անհետ բացակայող այո Տիկինով Սեփյան դուք եք դիմել ճանաչել եք բայց այդ ընթացակարգում օրենք ասում է շահագրգիռ անձ այսինքն պարտադիր չէ ԶԱԿՍ-ով կիննել լինել դուք ԶԱԿՍ չեք ունեցել այո դուք եք դիմել ԶԱԿՍ-ով չեմ եղել միայն երեխայի համար հետո թղթեր ներկայացրել ենք պաշտպանության նախարարություն դեկտեմբերի 22-ին բայց միջև այսօր ասում են որ ինչ-որ խնդիր կա ամուսնուս հետ որովհետև երեխային կարողանան քիչ գումարով թեկուզ ինչքան գիտեմ 80,000 դրամի չափով ֆինանսավոր են ինչ նկատի ունեք խնդիր ասելով ամուսնու հետ գիտեմ ինձ համար են տվել չեմ կարողանում կապ տվեմ այդ համարի դասում ինչ որ խնդիր կա գուցե հայրության ճանաչման խնդիր է այդ ինչ որ խնդիրը դա բեկումնային է այս դեպքում չգիտեմ խնդիրը կարծում եմ հետեւյալում նա անհետ կորածների դեպքում չգիտեն որպես զոհվածի փոխհատուցեն թե որպես իրավունք եւ այլն կարող քանի որ չկա մահվան վերաբերյալ արձանագրված փաստ առավել եւս դա հիմա ինչ փոխհատուցում այս դեպքում ասում ընտանիքին հայրության ճանաչման հարցում կա խնդիր արդյոք ձեր երեխայի ծննդյան վկայականում այո անհայտ բացակայող արդյոք ձեր երեխայի ծննդյան վկայականում նրա հորը անունը գրված է հայրության թուղթներ ունեմ ծննդյան վկայականներ ունեմ այդ տղամարդը գնացել է ՀԿԱԳ մարմին ԶԱԿՍ-ով կինը չի գնացել է դիմում է տվել իրեն ճանաչել է երեխայի հայր այդ փաստի ուժով ոնց կարելի է մի տղամարդու մասին ով որ անհետ կորած է աստված տա ողջ առողջ լինի բայց հասկանում եք ինչ պայմաններում կարա հիմա լինի կամ լինի չլինի այդ տղամարդուն կարելի է մի փոքր հարգել այդպես է ցանկացել այդ տղամարդը ոնց կարելի է այտենց խոսակցություններ վարել այդ թեկուս տղամարդու նկատմամբ սա է մեր հայտարարությունը դուք հասկանում եք որ պատերազմի հետևանքով հետքերը ու ամեն ինչ տեղի է ունենում։ Այդ թվում նաև ընտանիքներում է տեղի ունենում։ Սա պատերազմի հետևանք է։ Եթե տղամարդը լիներ, ես վստահ չեմ, որ այս տեսակ խոսակցությունները կարող էին ծավալվել։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը եւ կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Elevated Living Realty։ Մեր մասնակիցները կտրամադրեն նաեւ խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք ձեր երազանքների տան դուրը։ Elevated Living Realty։ Պատերազմից հետո տեղափոխվել է մամայիս տանը բնակվելու երեխայի հետ քնում ենք այս կարավաթի վրա մամաս քնում է խոլի վրա պատերը ողջությամբ էս ճղված են եւ ազգի ժամանակ ջուրը կաթվա մեզ վրա խալին կպցրել ենք պատի վրա որպեսի սառնություն երեխուն չգա չմրսի երեխեն սա մեր գուխնյանն է այստեղ պոլերը այնքան էլ հաջող չեն շարժվում են Մենք ասեմ նաև որ անգամ այստեղ լողանում ենք այստեղ տաշտայի մեջ։ Հոսանքները բաց են, ամբողջ հնարավոր է մի օր վարվի եւ վնասի թե տունը թե մեզ։ Տեսանյութից տեսանք, որ բավականին վատ պայմաններում եք ապրում, բացի այդ նաև շատ վտանգ ներկայացնող, հա, բաց հոսանքներ, ջուր եւ այլն։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում Արորյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric Երեխայի մոտ կա խոսքի, վարքի խանգարում, գերակտիվություն, ուշադրության պակաս եւ այլն։ Այս ամեն ինչը կա, որը շատ լուրջ հետազոտության կարիք ունի, հա, ու ձեզ ուղղորդվել է կոնկրետ, հա, բժշկական հաստատություն։ Հա, պետք է տանեմ, դա ամենը հետազոտեն,
որպեսզի տեսնեն իրոք իրա մոտ այդ ախտանշանները կա, որպեսզի վերեն կարտաշատ հատես են հանգստանալու կարիք ամեն դեպքում կա, որովհետև երեխային, ինչպես ասացիք, մանկապարտեզում չի քնում, անդադ լացում է, վարկը անկարավարելի է եւ խոսքի հետ կապված խնդիր ունի, դա արդեն բավականին լուրջ խնդիր է, Գուարջան, խնդրում եմ գոնե այս հարցում լինեք շատ ավելի հետևողական եւ երեխային անպայման տանեք մասնագետի մոտ, բայց ինչի հիմա ես դա չեմ կարողանում հասկանալ, ինչի եք այսօր զբաղվում երեխայով, նո այ ամոթ այդ բանը ցույցած քանի տարեկան է երեխան, քանի տարեկան է 4.5 հիմա խոսքի խնդիրները իր հայտ են գալի արդեն 1-2 տարեկանի ընթացքում, երևում է որ երեխան որոշակի զարգացման հապաղում ունի, բայց պարտադիր չի մասնագետ դինել, չէ՞, բոլորն էլ գիտեն որ 1 տարեկանը մոտավորապես շեմ է համարում պլյուս մինուսով, որպեսզի երեխայի մոտ նորմալ խոսքը ունենա, եթե նույնիսկ բոլորը չգիտեն, հետևող բժիշկը պիտի դրան ուշադրություն դարձնի, գիտեք իր մոտ պետք է հասկանանք ինչ է նշանակում, որովհետև տատիկը եթե հիշում եք ասաց որ քերուն նույնիսկ երեխան հայհոյում է, քերու հետ շփվում է, վատ խոսքեր է ասում, ինչ է նշանակում խոսքի շեղում, ձեր երեխան չի խոսում։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ստեսություն։Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել այն բազում առավելությունները, որոնք ունի բյութի ֆաբրիկը, բայց ես դա չեմ անի, պարզապես այցելեք ու համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցկացվում են նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric, գեղեցկությունը այո սահմաններ ունի եւ այդ սահմանները գծողը դու ես։